Դուք ներսից դուրս եկաք, ինչ իրավիճակ է այնտեղ։ Սովորական հանգիստ, ինչ իրավիճակ կլինի։ Նիկոլ Փաշինյանը որոշել է իր հերթական հանցագործ վարքագիծը, այս անգամ արդեն հայ առաքելական Սուրբ Եկեղեցու պաշտպանների նկատմամբ ավելի անբռնազբոսիկ ձևով արտահայտի։ Բայց այս պատկերը ինչի մասին է խոսում։ Խոսում է, որ մենք գործ ունենք ազգադավ, հայրենադավ, հանցավոր ռեժիմի հերթական վարքագծի մասին, որը ոչ միայն ունակ չէ, ի վիճակի չէ հայ ժողովրդին խաղաղություն բերել, համախմբել, այլ անընդհատ պառակտում, անընդհատ թշնամական օրակարգ, անընդհատ մեր ազգային ինքնությանը հարվածող գործողությունների մասին։ Սա է։ Դուք տեսել եք Սամվել Կարապետյանին, խոսել եք նրա հետ։ Այո։ Եվ ինչ է, Վստահ է, ինքը ոչ մի այլ բան չի արել, քան կանգնել հայ մարդու, հայ անձի եկեղեցու պաշտպանի դիրքերից։ Սկզբունքներին հավատարիմ է։ Միանշանակ, միանշանակ։ Եվ այս քաղաքական հետապնդումը ըստ ձեզ ինչ ավարտ է ունենալու։ Նիկոլ Փաշինյանը չի հաջողվելու հայ ժողովրդին եւ հայ ժողովրդի արժանի զավակներին, մեր ինքնությունը պաշտպանողներին կոտրի։ Չի հաջողվելու թուրքական օրակարգ առաջ տանել։